Սևանում ավարտվեցին ֆրանսերեն լեզվի ամառային հերթական դասընթացները։ Սևան Գրենոբլ համագործակցության արդյունքում ամեն ամառ Սևանում անց են կացվում ֆրանսերեն լեզվի դասընթացներ Սևանցի դպրոցահասակ երեխաների համար։ Հերթական դասընթացը ավարտելու արդիվ Սևանի մանկական զբոսայգում ֆրանսերեն լեզվով հաշվետու համերգային ծրագրով հանդես եկան դասընթացն ավարտած պատանիներն ու աղջիկները։ Արդեն 10-րդ տարին է, ինչ Սևանում իրականացվում են ֆրանսերեն լեզվի դասընթացներ Սևան Գրենոբլ ապակենտրոնացված համագործակցության շրջանակներում։ Ամեն տարի մոտավորապես 100 ուսանող ենք ունենում։ Այսօր մեր հաշվետու համերգն է, մի փոքրիկ հաշվետվություն ծնողներին, քաղաքապետարանի ներկայացուցիչներին, Սևանի բնակիչներին, որպեսզի ցույց տանք, թե ամառվա այս երկու ամիսների ընթացքում ինչ ենք սովորել։ Որոշեցինք այս տարի համերգի ֆորմատը փոխել ու բացօթյա համերգ կազմակերպել, որպեսզի ավելի շատ հանդիսատես ունենանք։ Քիչ հետո համերգից հետո կհանձնվեն սերտիֆիկատները։ Սա մեր Երամիա ծրագրի ավարտն էր, հուսով ենք առաջիկա տարիներին կհաստատվեն նաև մեր հաջորդ Երամիա 19-21 թվականների ծրագրերը և ծրագիր շարունակական բնույթ կգրի Սևան քաղաքում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Սևանի և Գրենոբլի քաղաքապետարաններին ծրագրի ֆինանսավորման, տեխնիկական աջակցության, կազմակերպչական հարցերը լուծելու համար։ Սևան Գրենոբլ համագործակցության արմատները գալիս են դեռ 2005 թվականից տարբեր ոլորտներում։ Կազմակերպիչները շնորհակալություն հայտնեցին իրենց աջակիցներին, նաև Սևանի Յակով Զարուբյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցի տնօրինությանը, արդեն 3 տարի անընդմեջ դպրոցում հյուրընկալելու և ֆրանսերենի դասընթացներն անցկացնելու համար։ Նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ պատվեցին իրենց ներկայությամբ և գտնվեցին ներկա մեր միջոցառմանը։ 2005 թվականից ենք համագործակցում Գրենոբլ քաղաքի հետ 3 հիմնական առանցքներով՝ ֆրանկաֆոնիա, տուրիզմ, առողջապահություն, և մինչ այժմ զարգացել է մեր համագործակցությունը, համագործակցում ենք նաև արևային էներգետիկայի ոլորտում և ինչու՞ չէ նաև մշակույթի։ Մասնավորապես այս տարի մեր Սևանի երաժիշտների խումբը մասնակցեց Գրենոբլում Diversity կոչվող ֆեստիվալին։ Այժմ Գրենոբլի երաժիշտների խումբը Աղաբելա է կոչվում, գտնվում է Սևանում, որպեսզի մասնակցի Սևան Music Festival-ին, իսկ այսօր մեր ֆրանկաֆոնիայի դասերի փակումն է, ներկայանում ենք հաշվետվություն միջոցառումով։ Ցանկանում եմ նշել, որ ֆրանկաֆոնիան է և ֆրանսերենն է, որի միջոցով մենք հաղթահարում ենք այդ լեզվի բարիերը և բոլորին կոչ եմ անում սովորել ֆրանսերեն։ Սևանցի երիտասարդները սիրով են ուսանել ֆրանսերեն լեզուն և մտադիր են այն խորացնել հետագայում։ Արդեն 4 տարի մասնակցում եմ ֆրանսերենի դասընթացներին և ընդհանրապես ֆրանսերենը որպես լեզու ինձ կյանքում շատ է պետք եկել, որովհետև ես դրա միջոցով կարողացել եմ իմ գիտելիքները ավելի զարգացնել և նրանցով ես ավելի շատ բան եմ սովորում։ Արդեն 4 տարի եմ մասնակցում եմ ֆրանսերենի դասընթացներին և շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ, քանի որ շփվում ենք, մենք նոր ընկերներ ենք ձեռք բերում, սովորում ենք լեզուն, որը մեզ մեր կյանքի ընթացքում շատ է պետք գալիս, և քանի որ մարդ ինչքան լեզու գիտի, այնքան մարդ է, դրա համար լեզուն ամենապետք ական բանն է, և մենք շնորհակալություն ենք հատնում Գրենոբլ քաղաքին, որ հովանավորում է և մեր Սևանի երեխաները սովորում են ֆրանսերեն։ Շնորհակալ ենք։ Սուրեն Վարսեղյան, Արգան Պողոսյան, Սևանի ՍՏՎ 1 հեռուստաընկերություն, Գեղամա օդ։